Նախ մի հայտարարություն, հայտարարություն քննիչ հանձնաժողով ստեղծելու մասին, Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/4-ի պահանջով 2018 թվականի սեպտեմբերից սկսած տարբեր սուբյեկտների կողմից Երևան համայնքին տրանսպորտային միջոցների և այլ գույքի փոխանցման, ծառայությունների մատուցման պայմանագրերի, ինչպես նաև Երևան համայնքի կողմից դրանց հետ կապված այլ անշարժ կամ շարժական գույքի փոխանցման, այդ թվում գույքային, ինչպես նաև ոչ գույքային իրավունքների, շինարարության թույլտվությունների, արտոնությունների տրամադրման իրավաչափությունն ու կոռուպցիոն ռիսկերն ուսումնասիրելու նպատակով իրավունքի ուժով ստեղծվել է Ազգային ժողովի քննիչ հանձնաժողով։ Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն, քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանող Ազգային ժողովի որոշման նախագիծը կքննարկվի Ազգային ժողովի հերթական նիստում։ Արգելի գործընկերներ, ասեմ նաև, որ որոշ մեկնաբանություններ կային քննիչ հանձնաժողով ստեղծելու մասին այս ձևակերպման հետ կապված, մեկնաբանությունների մի մասի համաձայն պետք է ձևակերպում այնպես լիներ, որ հստակ լիներ, որ օրենսդրության կատարման մոնիտորինգի հետ, վերահսկողության հետ կապված է ստեղծվում քննիչ հանձնաժողովը, և տպավորություն չստեղծվի, որ Ազգային ժողովը պիտի գործի իր սահմանված իրավասություններից դուրս։ Այնուամենայնիվ, կարծում եմ, որ ինչպես և հնչեց հայտարարությամբ, քննիչ հանձնաժողովը պետք է համար է ստեղծված, քանի որ ըստ էության կա քաղաքական կամք բոլոր անհայտ կամ կասկածի տեղիք տված իրադարձությունները պարզելու և կա քաղաքական կամք որևէ կերպ տպավորություն չգործելու, որ քաղաքական մեծամասնությունը որևէ բան կոչելու մտադրություն ունի, այնպես որ հանձնաժողովը ստեղծված է, թիվը սահմանող որոշումը կքննարկեն։